Սիրելիս, այսօր ուղղակի ուզում եմ, որպեսզի դու տեսնես, թե քո սրտի մեջ ինչ կա։ Այսօր ամեն մեկ անձնավորություն գիտի իրեն սրտի մեջ ինչ կա։ Որևէ մեկ մարդ քեզ կյանք չի կարող տալ։ Ոչ որևէ մեկ տղա, ոչ որևէ մեկ աղջիկ, ոչ պաշտոն, ոչ գումար, կյանքը Քրիստոսի մեջ է։ Հովհաննու թղթերի մեջ, երբ որ մենք կարդում ենք 5-րդ գլխի 11-12-րդ համարների մեջ, ինչ է ասում ամենակալ Աստված Հովհաննեսի շուրթերով ինձ եւ քեզ, գրված է, եւ սա է Աստծո վկայությունը, որ կյանքը որդու մեջ է։ Այսօր քո կյանքը կախված է սրանից, ինչ չափով քո մեջ Քրիստոս ձևակերպ, ինչ չափով հավատում ես, որ իրանից դուրս կյանք չկա։ Սրա համար, քուրեր ջան, եղբայրներ ջան, ուղղակի խնդրանք է, լուրջ մտածեք այս մասին։ Ամեն մեկը ապրել ենք այդ ժամանակահատվածը, ունեցել ենք ձեր տարիքը, ամեն մեկս էլ ունեցել ենք երազանքներ, բայց երբ որ նայում ես, այդ ամենը փոշիացել է։ Կա ընդամենը մեկ բան, որը Քրիստոս։ Եվ Հայտնության 21-ի 7 համար, երբ որ մենք կարդում ենք, այնտեղ գրված է. «Ով որ հաղթե, ամենը կժառանգի»։ Իսկ ո՞րն է ամենը։ Այսօր ինչ ունենամ, որ ամեն բան ունենամ։ Միայն Քրիստոս։